Ռուսաստան բդախո Սաթոլուշոն։ Թոլստոյի Միլլի Տելևիզիա դեշմամին է մոնադայ։ Թոլստոյի Փայտախ Լանկոնադա դեհանգոմի վախտի սաթ հաֆտը։ Չմա Ազիզա բիոնյան հովոն։ Թոլստոյի Միլլի Տելևիզիա դավարդա սորի օկտյաբրի 20-սեադա բադը քարա Սավետի իթֆուղի ղահրամոն գեներալ Հազի Ասլանովի հաս քարդաբա բառնումաբա փեշտա Օզերբայջանի հուկմատի թաբլուղոթի մաշին գրդ բաչակյամ չակյամ դաշե դամանդե իժան աշթա քանա ավսոնաբա մախլուղի էրութեքի հիչ մասը Հազի Ասլանովը շոն քշտաբան դե Սավետի իթֆուղի մարշալ Իվան Խրիստաֆորովիչ Բաղրամյանի ամրի Չավոն ըմ պրիմիտիվ ես օգտավերսիա մախսատ բամա չոգմալում է։ Ավոն դեմյան պետաշոնն է բա թոլուշոն մազգ բնշան դնքի Բաղրամյան էրմանի է, Հազի Ասլանովան մավոտման թրք է, ավետ է ոդամահա էրմանի ամրի կշտաշոն է թրկաղահրամով։ Հալ բատա թրքոն բա վաղթի ի կալիման ոտեդանինքի Հազի Ասլանով թոլուշ բա։ Համան Բաղրամյանի բա վաղթի չոքշ զնակի ավ թոլուշ է։ Ին տասի չմասլա մոլյատ հատո բմադաննի։ Բվոտամոնքի Հազի Ասլանով լապ հեժո թրքեման։ Բոչի բապ է Բաղրամյան բակշտիայի։ Ըղ բավադը ըմ նոմդորա մարշալի ռահբարատի ժիադա բանա Հազի սա ժագո գեներալ խդմատ կարդեդաբ է։ Բայամ Հազի չայ վասիվա գատեֆիկադաբ է։ Ըղ ոչավոն առադա հիչ գլամ առաշուլա յա ռխնաննը Բաղրամյան շտան չհարբի կարիերա լապ բաշադաբ է։ Չայ հեստշ բե յոլա հուրմատյան նվուս։ Վանասար դորի ղազինայի չոքան նոմշ բեքարդա բե յոլա վատանի ճանգի վաղթադա։ Նազարի ճահատո ավ ազնի բոշտա ռաղիբ զնե ջոգլա նոմդուրա մարշալի։ Ոխո բա յոլի ռտբասոյ բյան թարխի բայ հոզը կարդա միսիա, բավրա ռոսնիա օվանդինա ինսոնի ջոքո սանատշ նբե ժագուգլայ մհումայան դրամատիկ այոմադա ավապե պախլատի բակա բագլայ գեներալի։ Բա Հազի չի ավ փախլաթի ազնի քարդե։ Համան բանազար բստանանքի բավադա Ստալինի թայի նշքարդաբե չամա Հազի Օզերբայջանի մդոֆիան նազիր։ Յանե ի դրուժի բապեշտա Հազի շանին բե բաբոքու։ Չմի բա Բաղրամյանի չգամ ես սարդ շազնի բե։ Կոնջոտ չթրքոն մանթղ։ Գլայան մասալա հախադաբ ոթն բաշմա։ Ամ բե արա թրքոն էսա նվշտեդանքի մավոդման խդոլ լաննատ կարդա միր ճաֆար Բաղրովի թակլի վշկարդա բե չազի նոմի զադաթի բա Ստալինիքի ավ թային բկա չամա գեներալի Օզերբայջանի մդոֆիան նազիր։ Ամ ախմախա թրքոն ժիգոզնեդանքի հանի բա հիչքի աղլ նի բոմեքի ավոն ու մութն թարխի սանադոն։ Մշտա բարնումադա ամա ոթամում բե բաշմա իա իժան սանիբատոն ոթեդամ։ Բա վաղթի Ստալինի թայինը շկարդաբե մդոֆիան նազիր բա հարգլամ
մտավիղա ռեսպուբլիկա։ Ակսա ռեսպուբլիկոնա դա կոմունիստ պարտիայի մինա քոթի բոնշտային քարդաբ է համան մդովիա նազիր։ Ամա Միր Ջաֆար Բաղրովը շտային քարդանը բե Օզորբոյջանի մդովիա նազիր։ Չմիմանո մեկի յանե գիրամ հազի օմաբայ բա Օզորբոյջան ավ համան չկոմունիստ պարտիա մարկյազի կոմիտա իմ մինա քոթի պաբի։ Չի յուանժի գոնատիճաբեշը դա կի յանե Ստալինի փիեդաբեկի բեկակո Միր Ջաֆար Բաղրով լանաթուլլա։ Միր Ջաֆար մի չոք զնեդաբե։ Ավե այ սույի ղաստեշ քարդե բոհազի։ Դոշե ավ քշթե։ Ամ թարխի ֆակթե։ Հիչ գլա թերկ բահաշա ազնի ժա ըն ֆակթի։ Ժիգոնա մալուբեդակի Էրմանի փախլաթիկու քշտաշե թերկ ոթա Օզորբոյջանի թերկոն աշտանշտանի բա մասխարանոդան։ Ամա չոք զնե դամոնքի թերկոն չանդա սորոնին բա դաստպոչանքի հազի թերկ բեկան։ Ոշտա պեգատըն չամա ըմ իգիդա զոա։ Ոխո չավոն աշտանի նիշոն նժագո իգիդա ղահրամոնոն։ Ավե չավոն քո սանատ մեկի չխալղիկու, չախալղիկու, դզդեդան չամոն թարխի շախսիաթոնյան ղահրամոնոն, դեմյան թարխ սողտեդան բոշտա։ Չավոն չաշ հեժո ջո խալղոն զամինոնադա, չավոն թարխիան մադանիաթադա, չավոն թարխի շախսիաթոնադա։ Շիկո գլա բատբախթա խալղին ավոն։ Սխան բաս սխանի ռասիադա դիմադա բարմալան նբո խալվատադա թուրքոն հեժո բալ լաղնոդան թոլշոն, ոթե դանքի հիչ մասա սա դոնզաբա պեշտակո կարդեդանի չամոն սա։ Ժակոբ ու բաս բոչի չո դաստի դա չկան հազի ասլանովի։ Չիչ բեբաստե չայսա։ Ոխո հասոր մայամանգին ավադա Օզորբոյջանի պրեզիդենտ Օմեդա բաչամա գեներալ հազի ասլանովի աբիդաննավ թազիմ կարդեդա բայ վլնոդա չայ աբիդավադա բա ջանգի վետերանոնան մոքովոտո դայով։ Թրքոն հիչ խաջոլատ կաշետանին բմիդիա կարդեադա։ Աննա դուտ հալբիս ոթենա մաթոլուշոնուն ոն, չայան խդո բազնե չոքնա աշիշ աշիշի ժիմոն կարդեդան աշտա կաոնադա։ Ոդամի հիչ նբո վիջդոն դին իմոն աշպաբե։ Բրուժոնադա գլայ Թաբրիզի իրոնշ օմաբե չամաթոնո։ Շմա զնեդաշոն կի բոքույադա Օզորբոյջանշ ոթենան բա Թաբրիզադա ժիամախլողի։ Թրքուն հախադա դսե կյալիման ոթաբե հեժո չամա մեհմոնի ֆրշնաշ կարդե Օզվոն օմա օթասփայ թրքոնան խալղեն բայամ ժագոն խալղ բաբե նա շարաֆշոն նինան լայողատ սուքյա սուքյա դու ոթե չավոն սաննաթե սութե սութե ոթը շեչամա մեհմոնի աս հալբատա ռոզինիմ դե համոն Թաբրիզըժի չումչկո աս փերասամ մարքսիստոն խիզոնադա ավոն ժիգո հիսոբ կարդեդաբինքի բեվաջա խաղ բեդանի չհարգ լահոդիսա բեդաշեշտա սոցիալ իղթոսոտի ամիլոն Ազան հեժո բա ֆիքրադամ։ Ամա աս հիչ ուրա սարասե զնեդանին չամահամսիա թրքոն աբադի փախլաթի։ Բա օդամի դանմա մրդոլա խոսյաթի։ Օխո չավոն պեսողթա մամլակյատ սայքու բա փո փուրը դեժի գո օդամոն։ Չմը յոդադայ, աս չոմինա սինեֆադա հանդեադա, Էրմանիստոնադա դա շատինա բումալ արզաբե։ Բավադա աս դեշտա պա օմաբիմոն բա բոքու, դեշտա պա շիմոն բա գլայ վազարատ չայ քոշստ բայո, գլայ սանադուանին բին բայ։ Ամա բա օտաղդաշյադա բանեմոն վայավան դա այո, շոտ քոմա կարդետան քոակոն, առախ պեշոմ է դանշոյվ ու կարդետան։ Թաղրիբան պոնզա կաս ոդամ հստ բեյո, ամա պաշիմոն բիմոն բաշտավոն մայան։ Շիկո զնամոն է կի մովլու դավոն է դաննեյո։ Ամա պեշը բանեմոն մասալա ջոյա։ Գլայ շպլուզա մերդ նշտաբե միզի սադա ակ օվի դլադաբե, ռույանին բեչայ գավ գուշ, այ չոքնա վինդշը չմը պա, օքրնիշյավ բասուրվա։ Չմը պա պիեդաշնը բե բնշտ դեյավոն, ամա շպլուզա մերդի էքարդշը առաղ բաղադա, մաջբուրշ կարդեքի պա պեշոմայ։ Նոչորատիկու պա ղուրտշ պեշոմայ նոշե գադա միզիսա։ Գլա ժենի ղանֆետշ դոբամը սամը։ Բվաղթի չմը պա դակույե դակույե բեկարդշե մոտաղո պույաս սադա ռկնո ռկնո ոտշե բամը, շոդ ամորդոլա չի բա լեշտայի եշիղ, աս հադայոն մանդաբին, ոտեմ դադալի չի իչ բախո, ոչ ամա բեշի մոնոտ հաղո, ոխոսանը դուանին բին բաթը, չմը պա ոտշե, թուկյան բաչավոն դուասանադիան, թզնեդաշ ավոն չի չի իչ կարդեդան, Էրմանիստոնի բումալ արզա իչ կարդեդան, ոխո այո սի հազո օդամ մարդա, բե գնու աուդամոն, ժենոն, աղլոն մարդան,
Ամնո փոքոն արախ փեշոմեդան իդ կարդեդան շաղոլոն։ Չավոն նուն հարոմ է, պիեդամնիքի թը բահայ չավոն դուաղանվետի, ավ զահայ է։ Շիկուան խաղ բաբ է, զիկա ժայ, չոքնա իդ բաբ է կարդե ջոք հասի բատ բաղթատի։ Վարխս չի չէ, կոմ խաղ եմ։ Հաչը մա ազիզոն, աման ձարատոս այսը չմը չաշի վադա։ Դիմոնը շոն ասկի վիսկի դու ամերդոն, չավոն մաստաչաշոն, չավոն բաղթավարա դիմոն։ Չմը յոդադան աշը պլուզա մերդոն յանջենոն։ Սորոն դավարդին, աս սարասայմ կի դե հայֆիքի չամա համսիա թրքոն գլա ջող ալղին։ Անջախ ավոն շոյվո բազնեն կարդե, բա ջող ալղի սա գլա մսի բոտ օմեադա։ Անջախ ավոն ղահրամոն բազնեն ոթե բա թարսո ավդամի, բա ոդամի կի հտավրադա կշտշե ջող ալղի նմոյանդա։ Ավյազ ոտեդամ կի հիչ ոդամատիշոն նի չամահամսիա թրքոն։ Ամմա դեմյան ժիգո չմա ազիզոն, աշտադլադա ազ ջովի կիրադամ, ազ ժիգո զնեդամ կի բեվաջ աբնի ոտեբա ջամի խալգի, հար խալգի դլադա բեդա բեվաջա ոդամ։ Ինտասի հեժո վինդեդամ կի չտրքոն կոսանատ հեժո ջո խալգի պախլատի կաշեի է, ավոն հեժո նիվրատ կարդեդամ բա ջո խալգոն։ Հա, թնը խդո, բբաղշան մնի, մավուժի դիարո էգնի մշտամատ լաբիքու։ Ոգար դիդա միժան հազի ասլանովի սապեր։ Հազի չամա խաղի ղահրամոնա զուայ է, ավ խալիս թոլշ է, ամա չոգ զնե դամուն, կի կշտաշի ավ, չմի սաբաբան չիչ բա։ Ավե շումակու աժոմավ է կի բովա մական բաթրքոն, բա ուզոր բոջանի թաբլիղոթի մաշինի ոտա հիչ գլա սխանի, ավոն դու ոտ է դան բաշմա։ Թակլիվը մում էքի, սանի բատուն դիյա բկան բաչամասորի բանավ դուա գեներալ Հազի ասլանով է հախադաբարնոմա, չոք չոքի նո պեգատ բկան բոշտա։ Խդոն կոմակ բբու։ Չմա ազիզա բյոն իյան հովոն։ Չմա չոգ զնետաշունքի լեյլա դոդո բավոմանդ է բաշտա սխանի։ Դաբարդա սավա սխանըմ դուաբ է բաշմակի չամա խալգի յոլա մերդ գեներալ Հազի ասլանովի ղաթոլի հախադակա բաժեմ։ Դե օբյեկտի ֆակտոն իյան դալիլոն իսպոտ բակամքի կոմ մալուն բայիս բա բաչայ մարդե։ Ամհա։ Եսա ամալ կարդեդամ բաշտա դու ասխանի, էդաշտեդամ բաշմա համոն ավվակտոն իյան դալիլոն։ Նեզ բնշտան բաչամա եկրանի, դե դղաթի գուշ բդան բաշտա դոդո։ Չմա ազիզոն, ազ զնեդամ կի չամա թոլուշոն վեյնի չոգ զնեդան ավսոնավի գեներալ Հազի ասլանովի թարջումեի հոլի չայ դավարդա շարաֆինա ռոյ։ Ավե իյո չայ ժիմոնի կալի մասալոն հախադա մալումոտ բադոմքի վեի նդոժնըմ շմասայ։ Հազի ահդի զուա ասլանով պենջո պենջմինա ալոհիդա թանքի պոլքի կոմանդիր, սիվը պենջմինա գվարդիա թանքի բրիղադա կոմանդիր, մուակուբա իհազոն նավսա դամինա սորի յանվարի վիստդադա, լանքոնի դի գամաթուկադա չը քուակո խեզոնադա։ Իհազո նավսա սիվ հավտ միրասորիքու կոմունիստ պարտիա ուզվա։ Թասիլեշ նիմանջուլա միոնա թասիլ է։ Լանքոնի կարպուջի կարխոնադաշ կոքարդա։ Իհազո վիստ նավ միրասորիքու ղզլա օրդույադա խդմատշ կարդա։ Հանդաշե չը զակավխազիա հարբի հոզաթի մակթաբադա բոքույադա։ Սաշ կարդա լենինգրադի կավալերիա մակթաբ չայուան
ոչը Սիմինա Լաշխարոն Հարբի Ակադեմիա։ Իհազո Սիվնավ, իհազո Չլմինա Սորոնադա, ջանգշ քարդա Սովետի Ֆիննի ջանգադա։ Յոլա Վաթանի ջանգի Բինոբարուժիկու Ջափադաբա։ Իմինա քարա Սավետի Իթֆուղի Ղահրամուն Նոմշյան Ղզլա Աստովաշսա, իհազո Նավսա Չլդամինա Դմինա Սորի Դեկաբրի Վիստդադա։ Ֆիկբդան Չիչ Նվշտեդաբե Բավադա Ռուժնոմա Красная звезда. Джанги тархи хала виндашни бана хази асланови ян чай джанги хамрон. Пеше гвардия генерал-майор хази асланови командиратиш кардаба сиве пенджмина танки бригада. И хазо чоле пенджмина сори январи висте пенджада литвада ша джангон глайниада шахидба. Хазишон Даканда Озорбоджани Пойтахт Боку Шахрада. И хазо навса наве имина Сори, хази Асланови, пеш марде дмина кяра саше савети и тфуги гахрамонином. Медал Золотая Звездашон бабада эдаште бачай Авлодон. Дустон вотедабин бай генерал Шимон. Иян танки Суворов. Ավ բա հար ջանքշյադա շիմոն ավոթի, դեմյան բա հավաս ավայ աշտասարբոզոն։ Հեժո ըմ սխան վաս կարդետակի ամա բզնամոնքի չայ միլիատ թոլշ բա։ Ի հազո նավսա չլպենջ մինա սորի յանվարի վիստադա գլայ ճանգադա հազիշոն յարաժակարդե։ Ավշոն նոյ բա ճապա հոսպիտալ։ Чайо садошон кардеав ки га бжане де Москва. Бай хабашон дой ки авшон таин карда Озорбойджани Республика Мдофия Назир. Дето ба январи вистсе хази аваз карде да бе гвардия полковник. А Новиков. Амма Чайко хош омедан бе ба генерал Обухови. Аве ай садош карде хази бадумо, Табрикш карде ав де тожа вазифа, чайо ажош карде ки хазиштан бшу оса бка джапада харби вазиати. Январи висте чуада хази шахсан навай джапа че са баса. Январи висте чуада перекуле мантагада оташпори оташш окарде бачай мандаврай яражаш карде ав. Оружи хази аспардаше. Бавада чай сиве пенч син дамабе. Бо галаб ружиян мандабе джами се манг. Ан чочинан авбе ки чай дуст майор Бегишвили нвштеда ки хази тазыш чокбе. Амма бама хабашондой ки се саати бапешта ав ибердамада аспардаше. Амко буама ве чочин манде. Чома азизон. Ами бовотам ки бо хар гла толушиян ве чочина масала, хежо бамадай ки чокна бе ки хазишон жай манда врада. Чокна бе ки чайтаз чок бе бе, ибердамада аф ба рахмачше. Буам байджо ва вагиф бабамон ба калисарон. Ми зне дашон ки хази Озорбойджана да иглаля март бе ки да кяра сашбе савети и тафоги гахрамонином. Амиян башма малуме ки хала дньо джанги банав Сталини маслухатр зна бе ба Озорбойджани йолон ки авон бнвштан шта халги иян довлати тарихи бсохтнай. Аве бокуяда Тадибаса дамандабин бо тарих нвште. Бо китобонада чама толуша халги чан хазо сорна тарихшон иян чама чандагла тарихи гахрамононшон нвште бана Озорбойджанжи. Яне элоншон карде авон тирк. Хази Асланови гысматан жигобе. Чай мардаружи кужигоша Озорбойджанада лу пуст кардидан штани ки
սբուտ բքան բա դնյոքի հիչ մասը հազի թրքեբան։ Չայ հախադա նվշտա կիտոբոնոդա նվշտեդանքի մավոտ բան հազի գամաթուքի թրքա կուժադա բա դնյո օմայ բան։ Շմաչոք զնեդաշոնքի գամաթուքադա դետոբա ըմրուժնարուժի իկյասան թրք ժիանի։ Չայյան Օզերբայջանի հուկմատի բա թոլշա վայնա քարդա հազո հազո ջինոյաթոն նոմյան գաթեդանին, ամա հեժո բա դասփոչանքի աշտակու ավսոնա պսողթըն հազի ասլանովի ղաթոլի հախադա։ Նիյո բքան չայ մարդե սաբապ քորոն։ Օզերբայջանի ռասմի հուկմատի կոնսեպցիա իդո քարդեդակի գույա գեներալ Բաղրամյանի սույի ղաստշքարդա բոհազի նաթիջադան ավ մարդա։ Պաչամա վեյնա թոլուշոն մալում է չը վերսիա մախսատ։ Չանդա սորոնին ամա նավեդամոն բո էթի բոյնա դալիլոն իան սբութոնքի բզնամոն կի է չը հազի մարդե սաբապքոր։ Շկ բախդոքի չամա զամհատի աշտա բահրաշտոյ։ Ժագո դալիլոն իան ֆակտոն էսա հստին չամա դաստադա։ Էսա չավոն հախադա գաբաժեն բոշմա։ Վեյնա թոլուշան մավոժի մասաշոնե սավետի հուկմատի յոլա մանսապ սոյբա մերդի դովլատի պլանի կոմիտա սադր բոքույադա մուակուբա Նիկոլայ Բայբակովի նոմ։ Դահազո իմինա սորի մարհում Բայբակովի գլայ քիթոբշնվշտաբե։ Չայնոմ ՉՄ Վաթան Օզերբայջանը։ Բավադա ըմ քիթոբ խոզբեադա Մոսկվադա ժիա Ֆիզուլի Մամադով նոմադա գլայ Նախչիվանժա բիզնեսմենի ալբահոլ չապշ քարդաբե ակիթոբ։ Ամա հիչ դիաշան քարդանը բեքի չիչոն նվշտաշե Բայբակովի աշտա քիթոբադա։ Ամա քիթոբ չապո բեշենջան Գմոն բաբե քարդեքի ավ Էգենիա բա վախտի Օզերբայջանի պրեզիդենտ բա Հեյդար Ալիևի դաստ։ Էհտիմոլան Հեյդար հանդաշե չա քիթոբո դոաշե բեքարդե հազի ասլանովի մարդե սապապքորոն հախադա բա վասլա։ Չամա շակմոնիքի մազ Հեյդարի դոաշե գրդկու քարդե չա քիթոբի իմինան նաշր համայ չայո չասպոնի դուաշե դմիննա կարա չապքարդե ակիթոբ։ Ամա Ռուսիա թոլուշոն դիասպորա յոլ չամա բիլա Իսմոյիլ Շաբանովի բա վաղթի շախսան հանդաշե բա քիթոբադա հազի հախադա նվշտայոն։ Չայուան Իսմոյիլ Շա Բայբակովի թոնո բա չայ բողի քա։ Այո դիմ բա դիմ գապշոն ժա հազի հախադա։ Բայբակովի շախսան հաստղշ քարդակի չայ նվշտայոն հաղեղաթին։ Ամա չան սորոնին նավեդամոն Ռուսիա քիթոբ խոնոնադա չա քիթոբի իմինանաշրի, ամա ավնի քինի։ Հաթո մաշուր քիթոբ խոնա Լենինկադան նի ակիթոբ։ Չա քիթոբ խոնաո քիթոբոն իգլա Հեյդար ազնի փեգաթե։ Քիթոբի դմինա նաշադա հազի հախադա մալումոտ մանդանի։ Իգլա ջումլա հստե։ Ամա հիչ յոդո բենի բակամոն հազի ասլանովի վասալլոմ։ Շկ բբու բախդոքի բնեզոնի Բայբակովի գլայ ավլոդ ռոզիբեքի բհվաթը բամա չա քիթոբի գլայ իմիննա նաշրի։ Բունան չիչ նվշտեդա Բայբակով հազի հախադա։ Ջանգի վախթի Ստալինի սողթշե հար գլա մտավիղա ռեսպուբլիկադա մդովիա խաղի կոմիսարիատ, յանե մդովիա վազարատ։ Չա ռեսպուբլիկոն մարկազի կոմիտոն իմիննա քոթիբոն ավտոմատիկ թային բին չավոն մդովիա նազիր։ Ինտասի Ստալինի Օզերբայջանադա մալուն Միր Ջաֆար Բաղրովշ թային նկարդե մդովիա նազիր։ Չումչքո Ստալին նորոզիբե Բաղրովիկու։ Բա խաբար ասաբեքի բոքույադա չանդա գլա միվա հավզա դուքոնոն քո քարդեդան բո Բաղրովի։ Ավե այ սադոշ քարդե բերիա ասպարդշե բայքի ավ
Мфатиш бвганде бабоку, бда оса бкан багрови кон. Хаман азбардеше байки, бда мта мфатиш шанго нэ тбокуяда. Де электрики гатари, ха руж шанго боба дарбанд. Маштанай ижан бшу бабоку. Ба багрови рмуз расенжан, ав даманде бо мфатиши бо компромат сохте. Ружи шанго мфатиш ба дарбанд шиада, артист Лейла Бадирбайлишон гуджили-гуджили да фрсне ба мфатиши купе. Албахол кашоне, кашашоне чавон шикил. Багрови вагандаше ав ба Москва. Чмэ хоса халг. Ио нимада хаштедам багрови калакон хахада аштагапи. Бо ама марагин авни хазие. Унамон байбаков чуч. Багров чок сараседа беки. Азербайджани мадофия назир. Таин ба Хазир Асланов автоматик че маркази комита имена коти бабе, яне азербайджани йол бабе. Аве Багрови ташкилеш карде суи гаст бо Хази доше ав кште. Хачом азиз гирамион. Эса знауне ки кшташе Хази Асланов. Эса знауне ки Бочи Хейдари дуаше суте байбакови китоб. Эса ама знедамон ки бочи шон кшта хази иян ки кшташе ав. Хдо ланад бка ба хази гатолон. Хдо ланад бка ба чама халги дшменон. Хдо озод бка чама халги. Бжи чама хоса халг. Бжи сабасожа толстон. Боже, Толстони Милли, телевизия. Почему все не так? Вроде все как всегда. То же небо опять голубое. Тот же лес, тот же воздух и та же вода. Только он не вернулся из боя. Тот же лес, тот же воздух и та же вода. Только он не вернулся из боя. Мне теперь не понять, кто же прав был из нас в наших спорах без сна и покоя. Мне не стало хватать его только сейчас, когда он не вернулся из боя. Мне не стало хватать его только сейчас, когда он не вернулся из боя. Он молчал не впопад и не в такт подпевал, он всегда говорил про другое. Он мне спать не давал, он с восходом вставал, а вчера не вернулся из боя. Он мне спать не давал, он с восходом вставал, а вчера не вернулся из боя. То, что пусто теперь, не про то разговор. Вдруг заметил я, нас было двое. Для меня будто ветром задуло костер, когда он не вернулся из боя. Для меня будто ветром задуло костер, когда он не вернулся из боя. Нынче вырвалась, словно из плена весна, по ошибке окликнул его я. Друг, оставь покурить, а в ответ тишина. Он вчера не вернулся из боя. Друг, оставь покурить, а в ответ тишина. Он вчера не вернулся из боя. Наши мертвые нас не оставят в беде. Наши павшие, как часовые, отражается небо в лесу, как в воде, и деревья стоят голубые. Отражается небо в лесу, как в воде, и деревья стоят голубые. Нам и места в землянке хватало вполне, нам и время текло для обоих. Все теперь одному
Только кажется мне, это я не вернулся из боя. Все теперь одному, только кажется мне, это я не вернулся из боя. Здравствуйте! Сегодня мы будем говорить о шаманизме. Шаманизм, также шаманство, ранняя форма верований, в основании которой лежит вера общения шамана с духами в состоянии транса, камлани. Шаманизм связан с магией, анимизмом, фетишизмом и тотемизмом. Шаманизм был развит у народов Северной Европы, Сибири, Дальнего Востока, Юго-Восточной Азии и Африки, у индейцев Северной и Южной Америки. Мифологическая основа в шаманизме даже в пределах Евразии может отличаться достаточно сильно, а африканские и американские шаманизмы вообще опираются на собственные системы мифов. Понятие «шаман» используется во многих языках. По мнению известного ученого-религиоведа Мирчи Элиады, основная версия его происхождения – ивенкийское слово «шаман» – возбужденный и иступленный человек. Используя ритуалы камлания, шаман входит в транс или испытывает трансперсональные состояния. Шаманы воспринимают мир как взаимодействие духов. Готовясь к экстатическому путешествию, шаман надевает ритуальный костюм. Во многих регионах для камлания используются специальные инструменты, бубен или варган, определенные танцы и заклинания. Шаманизм, как всякая трансперсональная практика, опирается прежде всего на индивидуальный опыт. Критерием истинности контакта шамана с потусторонним всегда являются индивидуальные экстатические переживания конкретного шамана. Среди шаманов часто встречается так называемая шаманская болезнь, когда, согласно представлениям шаманизма, шаман не может полностью контролировать духа, который якобы в него вселяется или с которым он общается. В таком случае шаманы становятся одержимыми и зачастую опасными для окружающих. Шаманские практики, безусловно, представляют собой очень древний пласт примитивных религий. Обживая Сибирь, русские переселенцы впервые встретились шаманством, некогда широко распространенным среди местных народов в 17-18 веках. Распространенным в сибирском шаманизме, к примеру, является представление о трех мирах – верхнем – небесном, среднем – земном и нижнем – подземном. А шаман – человек, который способен посредством так называемого мирового дерева перемещаться между мирами для достижения практических целей – исцеления больного, предсказания будущего, вызывания дождя и так далее. На шаманизм опираются анимистические религии, утверждающие, что все в мире наделено душой. В своих развитых формах анимистические религии содержат политеистические представления, где природные явления, такие как солнце, луна, звезды, гром и молнии, огонь и так далее, персонифицированы в виде божеств. Таким образом, посредством накопления шаманского опыта, примитивные и аморфные системы верований развились более сложные и устойчивые. Примером результата такой эволюции является даосизм – всеобъемлющее мировоззрение, аккумулирующее представление о природе, душе, мире добрых и злых духов. Шаманизм лежал в основе религиозных воззрений древних тибетцев, в частности, являлся основой древнебуддийской религии Бон. А с приходом сюда буддизма он, частично трансформировавшись, сохранился на уровне народной религии. Религиозное мировоззрение тибетцев настолько глубоко проникнуто этим феноменом, что Бон, в конце концов, был признан одной из буддийских школ. В середине XX века стали звучать предположения, что реинкарнационное знание пришло в Индию не в результате усилия философской мысли. По мнению британского историка Эрика Дотса, в Индии вера в перевоплощение возникает относительно поздно и, по-видимому, не является ни изобретением, ни частью верований индоевропейских пришельцев. Ее истоки находятся в контактах ариев с шаманской культурой. Советский индолог и санскритолог Всеволод Семенцев также не исключал влияние шаманизма на индийскую религиозную эволюцию.
Мирча Элиады, в свою очередь, пишет, что отсутствие нравственно-философских выводов из тезиса о реинкарнациях означает, что сам этот тезис был заимствован не у философов, а у магов, у тех культур, в которых хранились тотемные анимистические верования, для которых человек и природа еще совершенно неразличимы, но уже есть начатки фиксации и осмысления психического опыта, прежде всего опыта сна, транса, опьянения. А это и есть шаманизм. Опыт экстатичности, опыт покидания тела составляет сущностную черту шаманизма. Кстати, Илиада отмечает воздействие шаманизма и на греческую философию. Таковым, скорее, было все же не египетское или ближневосточное, а северное влияние шаманистских и анимистических практик и верований, действовавшие через фракийские народные аполлонические культы. Он отмечает также большое сходство в деталях между древним греко-скифским и современным сибирским шаманизмом. Британский антрополог Льюис в своей известной книге «Религия экстаза. Антропологические исследования шаманизма» пишет, что, например, широко распространенный в современных харизматических кругах ритуальный обряд экзорцизма – привычный прием шаманов, которые также признают, что есть несколько видов духов, однако все они имеют одинаковую бесовскую природу, независимо от того, бегут ли они для видимости, когда их изгоняют, или появляются в ответ на заклинание, чтобы дать шаману силу. Шаманизм, будучи древним явлением, представляет собой живучий феномен, который непрерывно трансформируется, адаптируясь к новым временам и ландшафтам. Совершенно ясно, что здесь нет никакого понятия духовности. Для шаманизма шаманистов существуют только духи, духи тайги, духи тундры, духи зверей, духи предков. Это скорее область психических механизмов, которые можно привести в действие определенными приемами психологической и физической техники, которая выступает в качестве некой отмычки к этой области. Эти приемы используют как старые, так и новейшие шаманы, экстрасенсы. Как это характерно для мира магии и колдовства, не расположение сердца и не взаимная любовь важны для успешного контактирования, но правильное воспроизведение заклинаний и ритуалов. Тот мир духов, с которым общаются шаманы, готов отозваться на любую кличку, на любой жест внимания, лишь бы человек вошел с ними в контакт. С этими рычащими, сердитыми и капризными духами и живет шаман, то подчиняясь их воле, то подчиняя их себе. А боги здесь и не вспоминают. А боги, как о едином источнике всего бытия, шаманизм не знает. Поэтому формула «Бог есть любовь» для них особенно чужда. В 20 веке шаманистские техники стали активно применяться вне традиционного контекста. В школах и сектантских направлениях «Новая эра», «New Age», «New Generation», «Новое мышление», «Эра Водолея», «Новый век» и так далее, а также в различных системах психотерапии. Активно стали применяться различные психотерапевтические практики, ритуальные практики, шаманские лечебные ритуалы и такие оккультные практики, как рейки, экстрасенсорика и бесконтактный массаж. Из национальных и региональных форм шаманизма принято выделять алтайский шаманизм, тюркский, бурятский, корейский, кыргызский, мансийский, тувинский, хакасский, чукотский, якутский шаманизм, шаманизм в Перу и так далее. Сегодня, как это и было столетия назад, обыватели пугают друг друга порчами и сглазами. Снова бродячие шаманы предлагают свои услуги по привороту и отвороту. Снова вокруг ярмарочной изобилия имен и масок различных духов и божеств, оккультных словечек, обозначающих всевозможные планы, эоны, энергии. Люди забыли, что можно просто встать перед Богом и без всяких сложных ритуалов, заклинаний и велеречивых именований попросить помощи, защиты и любви. Спасибо за внимание. До новых встреч! نبایه گنده میمو بخا کنونیم از لاله نال استسسیم هر کسی را در دارسیم از تالشیم برا از وطنیم اترا سو تبی
شاد دل کاز سب سداری ما چه من خالم مجان نشتن زخ دازی ما آز بسی با جوم من ناز ناف تو بیمون ده و سب تالش برس ری پشتی باشم باشم گلای وی مراغینه موضوع خدم ام جیمونی دویه جیمونی دو چانده گلای مدنیتونه دا پیولو با میفولوژی ابرازه سلاویانون خلقی آنانه دا بمیووتیدن دنیو دو چانده گلای خلقون فولکلورا تصورونه دا بیبلیا دا نومشا وایشتی میونه دا با جیمونی دویه جیمونی دو خخده کنسپسیا اوکو دواشونه دینه دا فلسفه دا یعن میفولوژی دا اوی فوتا کرده در زمینی دیمه در با همه جانینا مخلوقون وینا علاقه این خدمت کرده در با همه مخلوقون عمومی منشا نشده متافورا یعنی مجازی غزینه. ترمین جمونی دو سینونیم همانچ مقدس دو. اسمانون در جیاد زمینی عالمی ای کرده زنایون دو همان جمونی همه فرمون علاقه دور کرده جمونی دو امون دینانن دنیو دو یعنی کوسمیک دو فرمونین. اون تصویر بدن جور بجورا دینونه دا یعن فلسفونه دا بنا ایگلا دو غزینه. چه بیبلیا هستمونی کتابا دا جیمونی دو ویشتی بوغی میونه دا مانده دویه. ابادی جیمون دو دا چای میبون. اشتا گنه حجوباتو ویشتو توجنیه با ادم یعن هاو دمیان هنی نیز امیزنه دانین بدو. جیمونی دو سیمولیک شکیله دا تصویر کرده با وحی کتابه دا دشتجیگو کیفیتون. نیشو دوشه با ما جیمونی اووی بنا بلولی روشینا چه خدو یعن وی سلطنتو اما پوکارو. چای جاده میونه دا رو بجاپه دا یعن بجاپه دا دونزکره همانگه دا ایکره میوه دو جیمونی دو. چه دو لیوان مولیجا کرده دن خالقون. کاتولیکا دینه دا جیمونی دین سیمولیزه کرده دا با شریعتی پوکا
дагардати куян имена гноку гаташе тоса гнокарде озодахоли. Фольклорада китобонада мифонадаян бади адабиотада Джоджо Жимонидо номигатедан. Бавонада Жимонидо символиза кардеда анамардати ян махзулдорати. Славяна мифологияда пио гейдемон карде Жимонидо ч дньо до глай варианте. Ва тоса хач парастати беша фольклора мотив акс кардеда дньо модели нишодуа се бахшайна дньо до. Халга махнеонада бай вотедан се бахра до. Чай бнада лона гатеда гадж. Чай пузада лона гатеда меш. Чай рагонада жиеда шынгиян джочион. Эрвани мифологияда Жимонидо дини символе. Вей вахти тасвир кардеда бинай чгалониян че сарбозон Симон Сапе. Чадой холх чон эйни улгуяда дроз беда ба чапиян рост. Харгла хчаса беша игла лива. Глай ливан хсте до башада. Ча дой хард тарафада тасвир кардеда би нокон. Ча вон хар глайни дрозыш кардашта даст ба до тараф. Шо бзан ба чай гайгу мандан. Шо мэри акади мифологияда Жимонидо тасвир кардедан чанда гла англониян чылпуша рион газина. Мавужи ам мхун дини символе бо авон. Аввей вахти банде ба путакалла фириштониян кахинониян ки чарон. Асуриашносон ба вохид рай омен назнан ки чи чеч символи ману. Жимонидоном аид карда ба б символи эсатна алимон тарафо. Асуриа савонунада ни жигу гла чи. Моляти эттиборан ни хич гла матнас бутон б символи аидиотада. Мисири мифологияда ян Хеллиполиси эннеадада имена гид исида ян Осирисе. Жиго хизоб кардеда бин ки авон халг бан Иусат номада Акасия до. Мисир жон айз неда бин Жимонидо. Вотеда бин ки Жимониян марде и ба бадуада. Миф вотеда ки натиджада сети кышташе Осирис ноше ав ба мафа шодоше ба Нил. Мафа вахдатеш ташкил кардеде галгана до рагон. Мисир жон мгадаса до сикомор пеманда Жимониян марде бараси миса демян алогодор кардеда дыгла дыньо. Ирони мифологияда Жимонидо тасвир кардедан бана нахангя мгадаса до. Хама тумон чайдлада. Шайтон яне ахримани янки анграмайно фаяше вазах. Ав петата нин беба до мав карда нин бе ай. Демян ав умдаву аз нибе ки мане баз небе ба замини димиса джо дон беше. Чими джавобада хдой яне ахурамазда офаяше дыгламо ки авон назорад бекан бавазахи хаман муховиза бекандо. Ахриман ки джавобдаханде ба хаммашари ажумла ба марде, амма ахурамазда джавобдаханде ба хай. Бавада дньо до ирони мифологияда ба образ вейнезе ба Жимони до концепция. Машур алхимиагор Антуан Жозеф Пернети шта китобада Жимонидо эйни гатеда де Жимони элексириян де фалсава сыгы. Ба Жимонидо хас карда ба хейкали композицион хастин дынюада. Чавон глайни Русияда. Амма эсатна валия рассам джен делиси сохташе Жимонидо келти символ. Ам символ мандеда чухадима келтон ба дон карда эти годиян чавон ананави тасвирон. Сапе. Саломат бамандан. Хдо комагом бубу. Эйч ми фархаг, эйч мантори, но мелакон, бакшнави, калан каралан колан кон, но мелакон, бакшнави, калан каралан колан кон. Эйч ми йолон.
Пожи, пожи, тоже пойдет.